Պարոն Հաշմկյան, մինչ այդ հարցին անդրադառնալը, խնդրում եմ ասեք, մինչև այս պահի դրությամբ քանի պատվիրակ են ընտրության արդեն մասնակցել։ Մենք 1057 պատվիրակ ունենք ցանկում, որը, ինչպես գիտեք, ի սկզբանե որոշ սահմանափակումներ կան պատվիրակ լինելու համար, այսինքն ընտրելու իրավունք ունենալու համար անհրաժեշտ է, որպեսզի մինչև ամսի 5-ը անդամավճարների պարտք չունենան, լինեն հավաքանու անդամ կամ նախարար կամ փոխնախարար, այսինքն կոնկրետ կրիտերիաներ կան կամ խորհրդի անդամ, զուտ մեր քաղաքացիների գիտության համար նաև, որ պատվիրակների ցանկը, այսինքն բոլոր կուսակցականների ցանկը չի։ Ունենք 1057 պատվիրակ, որոնցից 3425-ն են քվեարկել, դա քվեարկողների շուրջ 40.2%-ն է, ևս 412-ը մինչև այս պահը քվեարկել են այսօր, այսպիսով ամբողջը բոլոր քվեարկողները միասին 837-ն են, որը կազմում է 79.1%-ը, և տեսաք, որ բավականին ակտիվ է այս պահին էլ, էլի ընտրատեղամասում կուտակումներ կան, այսինքն ենթադրում եմ, որ ևս 10-15% այսօր կունենանք քվեարկողներ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։